Սիրելի պատանի հայրենակիցներ, Աստծուն ճանաչելը սքանչելի ճանապարհորդություն է։ Գիտես, որ Աստված ուզում է ամեն օր ժամանակ անցկացնես իր հետ։ Մենք Աստծո հետ անցկացրած այդ յուրահատուկ պահը անվանում ենք մենիկ պահ։ Դա մի պահ է, երբ նստում ես մի հանդարտ վայրում, կարդում և մտածում ես Աստծո մասին, աղոտքի միջոցով խոսում ես նրա հետ։ Սիրելի պատանիներ, հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարը պատասխանում է հարցերի, որոնք կարող են առաջանալ քո մեջ։ Օրինակ, ինչու հնազանդվեմ Աստծուն, երբ ուրիշները դա չեն անում։ Կամ, ինչու է Աստված թույլ տալիս, որ վատ բաներ պատահեն։ Արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոթքներին։ Դե, սիրելի պատանի, պատրաստ ես ճանապարհորդության։ Եթե այո, ապա հետևիր հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարին։ Բարև ձեզ, սիրելի պատանիներ, դուք սպասում եք մեր այսօրվա հանդիպմանը։ Ես մեծ անհամբերությամբ, քանի որ որոշել եմ ձեզ համար խոսել շատ հետաքրքիր թեմաների մասին։ Մեր այսօրվա թեմաներն են. առաջին թեմա. Ինչու պետք է Հիսուսը մահանար։ Եվ երկրորդ թեմա. Ով գլորեց քարը։ Հիսուսի ձեռքերը տարածված էին, մի զինվորները նրան գամեցին խաչին։ Ցավ նահավոր էր։ Տեր Հիսուս Քրիստոսը խաչված էր։ Ծաղրող ամբոխը ասաց. Եթե դու Իսրայելի թագավորն ես, ապա ցած իջիր խաչից։ Մաթևոս 27-րդ գլուխ 42-րդ խոսք։ Քանի որ Հիսուսը Աստծո որդին էր, նա չիջավ խաչից։ Հայր Աստված իր կատարյալ որդու վրա դրեց ամբողջ աշխարհի մեղքը։ Աստված նրան, ում մեղք չգիտեր, մեզ համար մեղք արեց։ 2-րդ Կորինթացիների 5-րդ գլուխ 21-րդ խոսք։ Հիսուսը արյուն թափեց եւ խաչի վրա մահացավ, կրելով Աստծո պահանջած մեղքի պատիժը։ Ժամեր անց ողջ երկրում խավար տիրեց։ Հիսուսը բացականչեց. Աստված իմ, ինչու զիս թողեցիր։ Մաթևոս 27-րդ գլուխ 45-րդ խոսք։ Կատարյալ եւ սուրբ Աստվածը չէր կարող նայել իր որդուն, որը իր վրա կրեց ողջ աշխարհի մեղքը։ Հիսուսն ասաց. Հայր Աստված, քո ձեռքն եմ ավանդում իմ հոգին։ Հուկաս 23-րդ գլուխ 46-րդ խոսք։ Հետո Հիսուսը մահացավ։ Զինվորներից, որոնք տեսել էին բոլոր կատարվածները, երբ տեսան Հիսուսի մահը, իրար մեջ ասեցին. «Իրապես սա էր Աստծո որդին»։ Երբ Հիսուսը խաչի վրա կրեց մեղքի պատիժը, սա այն էր, ինչ անհրաժեշտ էր փրկիչ լինելու համար։ Հիսուսի ընկերներից մեկը, որի անունը Հովսեփ էր, թույլ տվություն խնդրեց, որպեսզի Հիսուսի մարմինը իջեցնի խաչից և թաղի։ Հիսուսի մարմինը սպիտակ կտորներով փաթաթեցին և դրեցին մի գերեզման, որի անունը Քարայր էր։ Քարայրը փակեցին մի մեծ քարով, որը կարողացան շարժել ընդամենը մի քանի մեծ տղամարդիկ։ Կրոնական առաջնորդները Պիղատոսին խնդրեցին, որպեսզի մի քանի զինված մարդ տրամադրի կանգնելու համար Քարայրի դիմաց, որպեսզի այն չբացեն։ Երրորդ օրը անսպասելի երկրաշարժ եղավ։ Մի հրեշտակ իջավ երկնքից և գլորեց մուտքի քարը։ Պահապանները վախից ցնցվեցին և մեռածների պես գետին ընկան։ Մի քանի կանայք եկան այցելելու Հիսուսի գերեզմանը։ Նրանք անուշահոտ յուղեր էին բերել Հիսուսի համար։ Սակայն, երբ տեսան հրեշտակին, որը նստել էր քարի վրա, ապշած մնացին։ Գերեզմանը դատարկ էր, Հիսուսը գնացել էր։ Հրեշտակը կանանց ասաց. «Մի վախեցեք, գիտեմ, որ Հիսուսին եք փնտրում»։ Նա այստեղ չէ, հարություն առավ, իր խոսքի համեմատ, գնացեք և աշակերտներին ասեք, որ նա հարություն է առել։ Այսօրվա մեր առաջադրանքն է, ավարտիր տրված նախադասությունը։ Հիսուսը պետք է մահանար, որով հետև։ Իսկ այսօրվա մեր հարցը հետևյալն է. Ինչ կասեր Հիսուսին իր հարություն առած օրը։ Հարցերի պատասխանները, ինչպես գիտեք, պետք է ուղարկեք մեր ինտերնետային կայքին։ Հիմա աղոթենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Աստված, շնորհակալ եմ Հիսուս Քրիստոսի համար, որին ուղարկեցիր աշխարհ մեռնելու իմ մեղքերի համար։ Հավատում եմ, որ ինչպես Հիսուսը հարություն առավ, այնպես էլ մեկ օր ապրելու եմ նրա հետ երկնքում հավիտյան։ Շնորհակալ եմ քեզանից, որ դու սուրբ ես և կատարյալ, Հիսուսի անունով, ամեն։ Դե, սիրելի պատանի, հուսով եմ առիթ կա, որ ուրախանանք, քանի որ Հիսուսը մեռավ մեր մեղքերի համար և երրորդ օրը հարություն առավ։ Խնդրիր Հիսուսին,
որ ների քո մեղքերը եւ նա կանի այդ անպայման։ Ստեսություն, մինչ մեր հաջորդ հանդիպում։